Ողջույն բոլորին, բարի լույս, բարի լույս, հիմա Տեր օրհնի քեզ Հիսուսի անունով, ինչպե՞ս եք։ Ցանկանում եմ բերել այսօր մխիթարական խոսքը ձեզ համար, որ Աստված օրհնի Հիսուսի անունով, որ այս օրը, այս կիրակի լավ լինի ձեզ համար։ Ես վստահ եմ, երբ մենք հանձնում ենք մեր ճանապարհ Տիրոջը, նա ամեն ինչ անում է մեզ համար։ Այո, եկեք լսենք այս խոսքը, հետո ես ցանկանում եմ մի աղոթք անել ձեզ համար։ Ամեն, եւ ցանկանում եմ խոսել, եթե դու կարող ես, դու կարող ես գրել ձեր աղոթքի խնդրանք, ես կարդում եմ բոլոր աղոթքի խնդրանքներ եւ աղոթում եմ ձեզ համար։ Ամեն։ Գրված է այստեղ Պետրոս առաքնելի առաջին նամակը, գրված է 5:7, գրված է. «Ձեր ամբողջ հոգիսը նրա վրա գցեք»։ Նորից, ձեր ամբողջ հոգիսը նրա վրա գցեք, որովհետև Աստված ձեզ հոգ է տանում։ Պահեք, ինչ այստեղ գրված է։ Նա հոգ է տանում ձեզ։ Նա օրհնում է քեզ, նա օգնում է քեզ։ Հիսուս երբեք չի լքի քեզ։ Նա ասաց. «Գցեք քո ամբողջ հոգիսը», նա հոգ է տանում։ Մի անհանգստացիր։ Մի անհանգստացիր, մի թողեք այս շար շարունակի ձեր կյանքում։ Ասեք այսօր ինձ հետ. «Ես կհաղթահարեմ։ Հիսուս ինձ հետ կլինի»։ Ամեն, ես ուզում եմ օրհնել քեզ հիմա։ Լսեք, ձեր ամբողջ հոգիսը նրա վրա գցեք, նա հոգ է տանում քեզ։ Տեր, շնորհակալություն, ես վստահ եմ, դու հոգ է տանում մեզ։ Ա, Հիսուս, օրհնի մեր ձայնը հիմա, մեր աղոթքը այսօր առավոտյան։ Ես աղոթում եմ, որ այս օրը լավ լինի, օրհնված լինի, Հիսուսի զորավոր անունով, Տեր։ Ա, ես կանչում եմ քեզ հիմա։ Ես փնտրում եմ քո փառքը, քո օրհնությունը, Հիսուս։ Մենք ուզում ենք տեսնել քո օրհնությունը մեր կյանքում։ Ա, Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը։ Ա, քո անունը սուրբ է, Հիսուս։ Ի մենք հավատում ենք։ Հիմա դեպի չի այս կնոջ, այս մարդը, ով լավ չի զգում, այս մարդը, ով հիմա ցավում է, մարմինի ցավ ունի, անհանգստություն ունի, беспокойство у него, բայց во имя Иисуса Христа ես ասում եմ հիմա ամեն չար ձեր կյանքից դուրս, ձեր մարմինից հեռացիր հիմա Հիսուսի անունով։ Ի թող Աստված օրհնի քեզ հիմա, այսօր եւ հավիտյան Հիսուսի անունով։ Ամեն։ Ասեք ամեն, ես հավատում եմ։ Ամեն։ Տեր օրհնի քեզ, լավ օր ձեզ Հիսուսի անունով։ Ամեն։ Պահեք, ինչ գրված է այստեղ, ձեր ամբողջ հոգիսը նրա վրա գցեք, որովհետև նա ձեզ հոգ է տանում։ Հաջողություն ձեզ, լավ օր ձեզ Հիսուսի անունով, хорошего дня։